Երկար, շատ երկար չէ։ Եկեք քայլելով, էլի։ Քայլելով, արագ։ Շատ կարճ ասեմ, էլի, 2018-ին, երբ որ ձեզ ձերբակալում էին, Հա։ Ինձ էլ շատ մոտ էի կանգնած, ձեռքս ջարդել էին։ Լուրջ։ Այո։ Ես ձեռքս ջարդած էլ ձեր գալիս էի ձեր թղթերին։ Սա ասում նրա համար, որովհետև հավատում էի ձեզ ու ձեր իշխանությանը։ Հիմա այդ պահ զգում էի, որ պետք է իշխանությունը հեռանար։ Հիմա նույնը ձեզ եմ ուզում ասեմ։ Սա ուզում հասկանաք, որ սրտանց եմ ասում, որովհետև Հայաստանի համար եմ անհանգստանում։ Տեսեք։ Ձեր օրվա, ես երբ վերջացնեմ, գիտեմ ձեր սա դիրքորոշումները։ Դուք հանձնել եք Արցախը։ Ես գիտեմ շատերին հաճելի չի լինի լսելը։ Դուք 5000 տղաների մահվան առաջին Այդ 5000 թիվը որտեղից։ Թեկուզ Որտեղից 5000 թիվը։ Միգուցե թիվն է 5000 թիվը որտեղից։ Որտեղից 5000 թիվը։ Հրապարակած թվերն են։ Մենք թիվ չեք, ես ասում եմ, նրանք ովքեր դուք այդ ստահակների խո բառապաշարն եք վերցնում, ձեզ քիչ հա, հա զոհերի թիվը, մի հատ է 5000 թիվը։ Ես ձեզ այդ խոսա, դուք իրավունք չունեք, ուրեմն դուք իրավունք չունեք։ Չէ, քիչ չի։ Այդ զոհողությունների արդյունքում մենք պետություն ու անկախություն ենք ստացել։ Այո, ունենք։ Այո, ունենք։ Եվ դուք գիտեք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Եվ այն, որ դուք եկել եք վարչապետի դիմաց կանգնել եք, այդ ասում եք, այդ նշանակում է, որ մենք պետություն ունենք, անկախություն ու ժողովրդավարություն, որովհետև եթե 15 տարի առաջ ասեիք, հիմա զուգարանում ձեզ զղկելով սպանում էին, այ հենց հիմա։ Դե ես դες թևս ջարդելու համար ասում նրա համար։ Հա, եւ իմիջիայլոց, դուք իրավունք ունեք գնալ ընտրական տեղամաս եւ ձեր դիրքորոշումը արտահայտել։